ինտենսիվ աշխատանքները իրականացվում են ամեն վարկյան, ամեն րոպե մենք ավելացնում ենք տեմպը, ինժեներական տեխնիկաների քանակն ենք ավելացնում։ Արցախյան պատերազմից կես տարի անց, մայիսի 12-ին Թեսյունիքում, թե Գեղարքունիքում թշնամին խախտել է հայ-ադրբեջանական սահմանը։ Վերին շորժայի հատվածում ադրբեջանական ստորաբաժանումներն առաջացել են մինչև 1.5 կիլոմետր։ Համացանցում տեսանյութեր հայտնվեցին, թե որտեղ և ինչ պայմաններում են քնում մարտական հերթապահություն իրականացնում մեր զինվորները։ Պաշտպանության նախարարությունը հավաստիացնում է պաշտպանական բնագծում կահավորման, նոր ճանապարհների, կրակային դիտակետերի, խրամատների ու կացարանների կառուցման աշխատանքներ են իրականացվում։ Մեր առջև խնդիր ենք դրել, որ մինչև աշուն մենք արդեն ավարտած լինենք, մինիմալ պայմանները ապահոված լինենք, ի նկատի ունեմ ճանապարհային ցանցը, ի նկատի ունեմ այն մինիմալ խնդիրները, որ զորքի կենսագործությունը կապահովի ու կհասցնենք։ Թշնամին էլ առաջացած հատվածում սարերից իջել, փորձում է կահավորել առաջնագիծը, տեղ-տեղ խրամատ փորել։ Ժամանակ առ ժամանակ, ինչպես Սյունիքի, այնպես էլ Վարդենիսի հատվածում միջադեպեր են լինում։ Գնդապետ Հայկ Պետրոսյանի խոսքով հայկական կողմը մինչև հիմա զսպել է նման դեպքերը, թույլ չտալով նրանց տեխնիկայի աշխատանքը։ Պատերազմից առաջ Քարվաճարի, հիմա արդեն Վարդենիսի առաջնագիծը պահող ժամկետային Ղազարյանը լավատես է։ Լավ կլնի, ավելի լավ կանենք, լավ կառուցենք խրամատները, որ նմանվի մեր հին ոստերին, որ ամուր կայնացնենք։ Թշնամը դիրքը 20 մետրի վրա է մեզնից հեռու, դեղ կա կողը 15 կլնի, դեղ կա բարձունքը իրանք կլնեն մի քիչ ներքև մենք, բայց դե դրանով չի սահմանափակվում, էլի սաղ առջևում է։ Առաջնագծում ամուր կանգնելու համար զինվորին նաև կենցաղային նորմալ պայմաններ են պետք։ Պաշտպանության գոտու այս հատվածում հայտնի բլինդաժներին ջերմամեկուսիչ վագոն տնակներն են փոխարինել։ Թիկունքի գծով տեղակալի խոսքով նոր կացարանները տարվա բոլոր եղանակների համար են, ունեն մաքսիմալ հնարավորություններ։ Այստեղ իրանք հանգստանում են, իրա հանգիստ հերթափոխը հանգստանում է այս զորանոցային վիճակում, ես կարող եմ ասել առաջնագծի բոլոր տեղերը ապահոված են կրավատներով, եթե կրավատ չկա, ուրեմն պարտադիր պիտի լեժանկա լինի, որտեղ որ գցած ասմունգից մատրասը, ինքը քնում է իր քնապարկի մեջ, սա լիարժեք իրանց հերիքում է։ Գեղարքունիքի մարզի կութ համայնքը պատերազմից հետո սահմանամերձ է դարձել, ունի 170 բնակիչ։ Անասնապահությամբ զբաղվող գյուղի արոտավայրերի մի մասը թշնամու նշանառության տակ է հայտնվել։ Հունիսի 5-ին թշնամին անասնապահի ուղղությամբ է կրակել, ձի սատկացրել, 80 գլուխ խոշոր եղջերավոր անասուն էլ խրտնել ու փախել է հայտնվելով թշնամու կողմում։ 89-ի հունվարին Ադրբեջանից, որ բռնագաղթվել ենք եկել, ստեղ 89-ից այդ տարածքները եղել է Հայաստանին, մերը, մինչև այ հենց հերևմանին երեք քարը որ կա, մեր անասուն են, մեր խոթարքն են, մենք ենք օգտագործել, իրանք եկել են նստել այդտեղ, դեմ քույսով ենք լա սպասում ենք, որ դրանք հետ կգնան։ Այո, մերն այ։ Սահմանին իրավիճակն անփոփոխ է, բայց գնդապետ Պետրոսյանը չի բացառում, որ ընտրությունների շեմին թշնամին կփորձի առաջնագծում սադրանքների դիմել, պատրաստ են հակագրոհի։ Խնդրում եմ մեր ողջ հանրությանը բանակը զերծ պահել քաղաքական շահարկումներից, քարոզարշավներից, չշահարկել բանակի, զինվորի այն տեսակը, որը կարող է էմոցիաներ բերել, որը կարող է որոշակի դիվիդենդներ բերել որոշ կառույցներին կամ որոշ քաղաքական ուժերին։ Պատերազմից հետո Հայաստանի արևելյան սահմանը երկարել է մոտ 100 կիլոմետրով։ Հովհաննես Վարդանյան, Դավիթ Մաչկալյան, Լուրեր,